Գրիգոր Նարեկացի Մատյան ողբերգության Բանխը Ա. Ով ամենօրհնյալ որդի Աստծո, կենդանարար հորանքներից մոտ, քեզ համար չկա անկարելի ու անհնար ոչինչ. Բավական է, որ ծագի անստվեր ճաճանչը Փառքի քո ողորմության, որպեսզի իսկույն հալվի ամեն մեղք, դևը հալացվի, հանցանքը ջնջվի, կապանքը խզվի, խորտակվի շղթան, մահացածները կենդանացնվեն, խոցը բժշկվի, վերքն առողջանա, վերանա ամեն ապականություն, թախիցն ընկրկի ողբը նահանջի, խավարը փախչի, մութը վերանա, գիշերը գնա, չարիքը չքվի, տագնապն հեռանա, հուսահատությունը հալացվի անհետ, և թագավորի ձեռքը ամենակար, քավիճ բոլորի։ Դու որ եկել ես մարդկային ոգին փրկելու ոչ թե կորցնելու համար, ներիր անհամար չարիքները իմ ամենառատ քո ողորմությամբ, զիդու ես միայն երկնքում անճար երկրում անզնին, գոյության բոլոր տարերքների մեջ, աշխարի բոլոր եզրագծերում, սկիզբն համայնի և ամեն ինչում ամբողջ լրության, օրհնյալի բարձրում ես, և քեզ սուրբ օգուտ ու հորդ հետ, Փառք Հավիտյանս ամենը։